Այդքան ա սիունացել Երևանը, հերդ ոչ մի տեղ ինձ չի հանում, ես չգիտեմ, այդ տան ստրուկն եմ, ինչն եմ։ Մամ, բայց պարտադիր չի, որ պապան քեզ տանի կենտրոն միշտ, դու կարաս հելնես։ Չէ, չէ, առանց հորդ ես ոչ մի տեղ, բալե, ինչ կմտածում, առանց հորդ, չէ։ Մամ, դե արի մի բան ուտենք։ Դե գնանք տուն սարքեմ, բալես։ Չէ, ստեղ կուտենք դուրսը։ Ուրիշ սարքած է, չէ, չէ, հերդ էլ տունը սոված, արի մենք գնանք տուն, էլի։ Պրինցիպի պապդ կդիմանա։ Թող սպասի, ինչ ա եղել, մի հատ ուտենք ու հելնենք։ Էսի 14 ժամ ծախեցված ա, գիտես, չէ՞, այսպիսը։ Մամ, գիտես, չէ, 5000 դրամը անցել ա մեր պատվերին, խաղարկության կարանք մասնակցենք Եգիպտոսի ուղևորության երկու հոգու համար։ Ստեղ մի տուն։ Հա, դու ու պապան կգնաք։ Չէ, ես ու դու կգնանք, դու ու պապան ինչ է։ Բա նոր առանց պապայի տեղ չէիր գնում։ Դե հիմա Եգիպտոսի հարցը դրված չէր։ Էսի միթի ֆիրմային շարում են, ահա, իրանց ֆիրմային հացով։ Էսը դնենք պապային տանենք։ Չէ, ես մի հատ փորձեմ հասկանանք, պապային ճար սուպ եմ սարքել պապային ես։ Всё, Աստված մեր հետ, մի հատ էլ կոֆե ու դեսերտ անենք ու գնանք։ Պապան սպասում է, մամ։ Ոչինչ, թող սպասի։